Քննարկում ենք համար 44-ը Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդ Փակbaşնետիրական ընկերության կանոնադրական կապիտալն ավելացնելու եւ Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 22-15-ը որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը Զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը Մեծարգո վարչապետ ձեր թույլտվությամբ խոսքը փոխանցեմ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի ղեկավար Դավիթ Փափազյանին հարցը մանրամասն ներկայացնելու համար։ Խնդրեմ պարոն Փափազյան։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ։ Հարգելի գործընկերներ, այս որոշումը կյանքի է կոչում ազգային ավիափոխադրող ստեղծելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության դեռ որոշ ժամանակ առաջ տրված խոստումը։ Նույն ժամանակ կարևորում ենք այն հանգամանքը, որ գործարքը իրականացրել ենք հաշվարկի, պրոֆեսիոնալ գնահատման արդյունքում եւ որպես ծրագիր ստացել ենք առավելագույն կենսունակ մոդել։ Մենք պարզապես ավիաընկերություն չենք գրանցում, որը կարող է տեսականորեն դառնալ վերջին 20-25 տարիների ընթացքում նման փորձերից մեկը։ Այս ծրագրով մենք ստեղծում ենք ազգային մրցունակ ավիափոխադրող, որն արդեն ի սկզբանե ունի մրցակցային առավելություն, որն է Էրարաբիա ընկերության մոդելի մոտ 20 տարվա դրական փորձը։ Սա կարծում եմ առաջին անգամ մեզ հնարավորություն է տալիս ունենալ երկարաժամկետ մրցունակ եւ կենսունակ ռազմավարության վրա հիմնված ազգային ավիափոխադրող։ Ծրագիրը կենսունակ է, քանի որ իր հետ բերում է փորձարկված հաջողված մոդել, պրոֆեսիոնալ կառավարում եւ երկարաժամկետ ռազմավարություն մշակելու փորձ։ Մերձավոր Արևելքի եւ Հյուսիսային Աֆրիկայի առաջին եւ ամենամեծ բյուջետային ավիափոխադրողի հետ համատեղ ընկերության ստեղծումը նաեւ ներդրումային մրցակցության տեսանկյունից մեծ նշանակություն ունի։ Այս կալիբրի գործընկերոջ հետ համատեղ հաջողված ծրագիրը ավիափոխադրության ոլորտի նման բարդ ոլորտում ծառայելու է նաև մի քանի այլ վերափոխման մեգանպատակների, մասնավորապես նպաստելու է Հայաստանը գործարարների համար գրավիչ, ներդրումների համար ապահով երկիր դարձնելուն եւ Հայաստանը հուսալի եւ ցանկալի գործընկեր ընկալվելուն։ Ընկերությունը շոշափելի է դարձնելու բազմիցս բարձրաձայնված մի քանի այլ թիրախային նպատակներ, մասնավորապես Հայաստանը աշխարհի հետ կապելու, ճանաչելի դարձնելու, Սփյուռքի համար հասանելիությունը մեծացնելու ուղղությամբ։ Ուզում եմ սակայն ընդգծել, որ սա նախ եւ առաջ կարևոր քայլ է տնտեսության համար։ Ցանկացած բիզնես նախաձեռնության հաջողության գրավականը մրցունակ բիզնես մոդելն է։ Ընկերությունը չի ունենալու ոչ մի պետական արտոնություն։ Այսպիսով գործի ենք դնում մեզ համար առաջնային թիրախների իրականացումը այն է մրցունակ, շահութաբեր, երկարաժամկետ կտրվածքում կենսունակ ընկերություն ստեղծելը, որը կլինի պետության համար եկամտի աղբյուր, կստեղծի աշխատատեղեր, կընդլայնվի եւ կստեղծի տնտեսական շոշափելի արդյունք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Փափազյան, հարգելի գործընկերներ, բարձրաբանենք ավելի մանրամասն, թե ինչի մասին է խոսքը։ Դեռևս 2018 թվականին մենք արձանագրել ենք, որ կարևորում ենք Հայաստանում հայկական ավիաընկերությունների ստեղծման եւ զարգացման նպատակը եւ այդ առումով կարծում ենք, որ կառավարությունը որոշակի դերակատարում պիտի ունենա։ Այս որոշումը արտահայտում է Հայաստանի Հանրապետության կառավարության հայկական ավիաընկերություն ունենալու քաղաքական կամքը։ Ինչը չի նշանակում, թե Հայաստանի Հանրապետությունում այլ հայկական ավիաընկերություններ չպետք է լինեն եւ չեն կարող լինել։ Տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարությունը պայմանավորվածություն ունենալով Air Arabia ընկերության հետ հետևյալ գործողությունն են անում։ Կառավարությունը եւ Air Arabia ընկերությունը, ավելի կոնկրետ նրա դուստր ընկերությունը ներդրում են յուրաքանչյուրը $10 միլիոն։ Air Arabia ընկերությունը, որը ունի փորձառություն ավիաընկերություն ստեղծելու եւ զարգացնելու եւ այս փորձառության բերումով է, որ մենք
այսպիսի գործընկերությունը կարևոր ենք համարում, մենք ըստ էության այս համատեղ ներդրմամբ հրավիրում ենք Air Arabia ընկերությանը, որպեսզի նա մեզ հետ համատեղ հիմնադրի եւ կառավարի ավիաընկերություն, որը կկոչվի Arna ավիաընկերություն։ Այստեղ հարց կա ազգային փոխադրող հասկացության հետ կապված։ Մեր օրենսդրությամբ ազգային փոխադրող հասկացությունը կարող է օգտագործել, եթե ես ճիշտ եմ հիշում, յուրաքանչյուր ընկերություն, ով գրանցված է Հայաստանի Հանրապետությունում որպես հայկական ընկերություն, եւ այս իրավիճակը մենք շարունակելու ենք պահպանել։ Ստեղծվող ավիաընկերությունը ոչ մի արտոնություն չի ունենալու եւ գործելու է մրցակցային հավասար դաշտում։ Այստեղ միակ տարբերությունը այն է, որ կառավարությունը ներդրում է անում եւ իհարկե ես գիտեմ, որ process-ի հետ կապված կան որոշակի կասկածներ, մտավախություններ, տարընթերցումներ, մանավանդ հաշվի առնելով, որ մենք այս ոլորտում ունենք մեղմ ասած տհաճ հիշողություններ, բայց կարծում եմ, որ մենք պետք է այս ճանապարհով գնանք եւ գիտակցելով նաեւ, որ այստեղ ունենք նաեւ որոշակի ռիսկեր, ինչպես ցանկացած ներդրման պարագայում, բայց մենք կարծում ենք, որ ստեղծել ենք բավարար պայմաններ, որպեսզի այդ ռիսկերը լինեն կառավարելի։ Այս մոդելը ես չգիտեմ այլ որտեղ է կիրառվել, բայց մենք գիտենք, որ աշխարհում կան բազմաթիվ ավիաընկերություններ պետական բաժնեմասով։ Եվ կարծում եմ, որ սա շատ կարևոր որոշում է եւ պարոն Փափազյան, մենք այստեղ պետք է հստակ երաշխիքներ ստեղծենք, որ այն հանձնառությունը, որ 2022 թվականի գարնանից ավիաընկերությունը պետք է կանոնավոր չվերթներ իրականացնի, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ հանձնառությունը հստակ իրականացվի։ Բան ունեիք ասելու, պարոն Քերոբյան, համեցեք։ Իհարկե, այսպիսի փորձեր շատ են արվել աշխարհում, հարգելի գործընկերներ, եւ որոշ մասը իհարկե անհաջող է եղել, բայց կան նաև շատ հաջողներ, օրինակ Air Astana-ն, որը համարվում է իսկապես Ղազախստանի կառավարության ամենալավ ներդրումներից մեկը, երբ իրենք ելի կարծեն $10 միլիոն ներդրում են արել, բայց հիմա ընկերությունը միլիարդավոր դոլարներ արժի։ Իհարկե ռիսկը մեծ է, որովհետև ինդուստրիան է շատ ռիսկային, բայց կարելի է փորձել, որովհետև մենք նաև մեր կառավարության ծրագրով նշել ենք, որ 25 նոր ուղղություններ պետք է բացենք առաջիկա 5 տարիների ընթացքում։ Ես կարծում եմ, պարոն վարչապետ, մենք կարող ենք մի հատ նպատակային կետ դնել այս պահից, որ այս ընկերության այս բաժնեմասը պետական երբ է բորսայում շրջանառվելու օտարվելու եւ դա կլինի լավագույն գնահատականը, եթե ռիսկի են գնում խնդիր չկա, բայց թող բորսան հանրային գնահատական լինի այդ իրավիճակին, առավել եւս եթե մենք որդեգրել ենք կոմերցիոն մոդել, որը նույնպես շատ ճիշտ է, ես չեմ կարծում, որ այլ մոդելը ճիշտ կլիներ, եկեք մի պայմանավորվածություն ձեռք բերենք, որ 3 տարվա ընթացքում կամ X ժամանակահատվածում մենք այս բաժնեմասերը ինչ որ դիվերսիֆիկացված տեսնելու ենք բորսայում շրջանառության մեջ, կարող է մենք էլ գնենք որպես անհատներ, բայց ամեն դեպքում այդ ժամանակ պարզ կլինի, թե այս նախաձեռնության իմաստը եւ արդյունքը որն էր։ Ես նկատի ունեի սիմվոլիկ մենք գնենք բան վարչապետ։ Չէ, դուք կարող եք ոչ սիմվոլիկ էլ գնել։ Չնայած այո, ես կարող եմ նաև ինստիտուտան ոչ սիմվոլիկ։ Եթե Ձեր հայտարարը եկամտաբերություն հետո եմ ասում, պարոն Գրիգոր։ Այստեղ այո, ռիսկը ոնց ենք կառավարում մենք։ Մենք ռիսկ կառավարում ենք հետևյալ կերպ, այն ընկերությունը եւ մարդիկ, ովքեր ունեն փորձ եւ այսօր էլ հաջող իրականացնում են այդ փորձը, Այս կարևոր առանձնահատկություն, եթե հիմա մեր քննարկումը լիներ այն, որ կառավարությունը ստեղծում է ավիաընկերություն
եւ այդ ավային կառույցան տնօրենը նշանակում ենթադրենք ինչ որ մեկին, իհարկե ես կոնկրետ դեմ կլինեի այդպիսի որոշման, որովհետեւ այդ պատմությունը արդեն տեսել ենք։ Բայց այս դեպքում մենք հաջորդ հարցը, որտեղից երաշխիք, որ այն մենեջմենտը կգործի մեր ակնկալիքներին համապատասխան։ Երաշխիքը իր կողմից համաներդրումն է, որովհետև ինչքան մենք ենք այդ ռիսկը վերցնում, այնքան էլ ինքն է այդ ռիսկը վերցնում։ Եվ այնպես որ այստեղ կարծում եմ պետք է արձանագրել, ընդ որում այս մոդելների մասին մենք սկսել ենք խոսել հատկապես կորոնավիրուսի համավարակի ժամանակ, որովհետև ինձ համար ակնհայտ է եղել, որ եթե մենք շարունակենք ստանդարտ մոդելներով առաջ շարժվել, մենք չենք կարողանալու տնտեսական իսկապես ճեղքում ապահովել։ Այո, մենք ամենատարբեր, մենք այս ընթացքում էլ այս տարի մի քանի ոչ ստանդարտ որոշումներ են կայացրել եւ արդեն իսկ տեսնում ենք այդ ոչ ստանդարտ որոշումների արդյունքները։ Այստեղ ես կհամաձայնեմ եմ պարոն Գրիգորյանի հետ, որ եւ իմիջիայլոց պարոն Գրիգորյան, ուզում եմ հիշել, որ երբ որ մենք Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի գործունեության հետ կապված որոշում ենք կայացրել եւ ներդրումային պորտվել ենք վստահել կառավարելու համար, հենց հիմքում դրված է եղել ձեր ասածը, որ կառավարությունը պիտի աջակցի, որպեսզի ընկերության գինը, կշիռը աճի, եւ որից հետո պետքա այնուամենայնիվ այդ բաժնեմասերից սկսի կամած դուրս գալ։ Այս դեպքում կարծում եմ Էդ էլ կարող է լինել մոդել, այն պայմանով, որ կարող է պարզվի, որ կառավարությունը 49% ամբողջը չի հանում բաց բաժանորդագրության, որոշակի հաշվի առնելով ռազմավարական բնույթը ընկերության կամ գործունեության ոլորտի, այնուամենայնիվ մի մաս պահում է, կարող է 10% կամ կարող է բաժնետի հնարավոր է նաև պայմանավորվածություն, որ ոչ միայն կառավարությունն է իր բաժնեմասից հանում, այլ նաև մյուս այս սա բանակցությունների պայմանավորվածության խնդիր է, բայց իհարկե, երբ որ մենք հասնենք այդ կետին, դա կնշանակի, որ հաջողություն է արձանագրել, որովհետև ընկերությունը աճել է այնքան, որ կարող է գնալ ցուցակվել Standard & Poor's-ում վերադառնալ եւ իր բաժնետոմսերը հանել բաժանորդագրության կամ աճուրդի։ Համեցեք բանկերով։ Հարգելի գործընկերներ, առաջին ուզում ասել, որ հա Ղազախստանում ճիշտ նույն դեպքն է եւ Ղազախստանի կառավարությունը կանչել է անգլիական Bayer Systems-ին, ով որ շատ խոշոր ավիաընկերություն է եվրոպական, եւ համատեղ են արել եւ իրենք էլ նույն կերպ նվազեցրել են ռիսկը։ Այնուամենայնիվ ինձ իհարկե շատ է հրապուրում պարոն Գրիգորյանի ասածը, բայց ընկերությունը կարող է ունենալ երկարաժամկետ մասնավոր մնալու ստրատեգիա եւ այսպիսի պահանջներով ես ձեռնպահ կմնայի ծանրաբեռնել ընկերությանը հենց հիմա, թողնենք թող իրենք աշխատեն եւ դա իհարկե երկու բաժնետիրոջ որոշում պետք է լինի, ոչ թե միայն Հայաստանի կառավարության։ Ես չեմ կարծում, թե պարոն Գրիգորյանը պահանջ չէր ասում, ինքը նկատի ուներ, որ ցուցիչ, որը մեզ կարող է կոնկրետ տալ, այսինքն մի ցուցիչ, որը կօգնի մեզ հետագայում գնահատել այսօրվա որոշման արդյունավետությունը։ Խնդրեմ պարոն Փափազյան։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, զուտ տեղեկատվության համար թեման exit-ի հնարավոր լիստինգի ճանապարհով արդեն որպես նպատակ քննարկվել է Air Arabia-ի գործընկերների հետ եւ որպես կոնկրետ պայմանավորվածություն չունենք թե ժամանակացույց, թե պարամետրեր, բայց նպատակը եւ թիրախը համապատասխանում է քննարկմանը։ Համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ, մենք այս հարցի մասին շատ մանրամասն կոմիտեում քննարկում ենք ունեցել եւ պարոն Փափազյանը հնարավոր մանրամասներով, որքան կարող էր թույլ տալ այդ աշխատանքային ձևաչափը ներկայացրել է նաեւ մեր հետագա նկատառումներ այս ծրագրի նկատմամբ, հաշվի առնելով նաեւ, որ իհարկե ինչպես ցանկացած բիզնես գործունեություն այս ոլորտում նույնպես աշխարհում հայտնի ռիսկեր կան, մենք մի սկզբունքային հարցի շուրջ խոսել ենք, կարծում եմ այստեղ պետք է դրա մասին հնչեցվի, որ կառավարության սկզբնական նկատառումն է սահմանափակվել այս գործողությամբ եւ հետագայում մեր դիրքորոշումը որպես բաժնետեր նաև մեր
գործընկերոջ համար պետք է կանխատեսելի լինի, նաև որ մենք հաջողությունների ձգտենք այս հնարավորությունների սահմաններում։ Շնորհակալ եմ։ Այսինքն, եթե ավելի բարձ ձևակերպենք, մենք պիտի չընկնենք այն ցիկլի մեջ, որ ընկերությունը մի տարուց կառավարությանը գասի, գիտեք, ինչ եւս 10 միլիոն դոլար պետք, հետո եւս 20, հետո եւս 30, հետո եւս 40։ Պարոն Փափազյան, ես ընկալում եմ, ես հույս ունեմ, դուք եւ մեր գործընկերները ունենք, ճիշտ է։ Պարոն վարչապետ, ինչպես նախարարը նշեց, այս քննարկումը մանրամասն ունեցել ենք եւ այո, հաստատում եմ, որ այդ դիրքորոշումը կա եւ Արաբիայի եւ մեր մոտ։ Գործընկերների մոտ նույնպես կա այս ընկալումը։ Այո, եւ գործընկերների եւ մեզ մոտ։ Շատ լավ, համեցեք դուք։ Բայց վստահ եմ ու կիսում եմ պարոն Փափազյանի կարծիքով, վստահ եմ, որ գործընկերների մոտ չի կարող չլինի ու դրա համար է առաջարկս անում, կարծում եմ անխուսափելի է, որովհետև այս 20 միլիոնը կամ 10 միլիոնը ոչ մի բան է, եթե մենք այն լրջությունն է, որը ենթադրում ենք ու որը որ քննարկում ենք, ես կարծում եմ տենց էլ կլինի, դա ենթադրում է, որ այս ընկերությունը իրոք պետք է բորսայական մշակույթի մեջ լինի եւ մենք որպես նախաձեռնող ու որպես ստարտեր ինքներս պետք է խթան ու օգնենք նաեւ մեր գործընկերոջը, որը մտել է այս պրոյեկտի մեջ, որովհետեւ առանց բորսայական ներգրավումների այստեղ հաստատ մենք հաջողություն չենք ունենա, ինչը նշանակում է, որ մեր մասնակցության ձևը այսօրվանից պետք է պայմանավորենք, որ այդ խթանն ենք աշխատացնելու, որպեսզի իրոք սա դառնա ռեալ բիզնես խաղացող։ Հակառակ դեպքում ու լավ կլինի ու լավա, որ մենք դա հիմա քննարկում ենք, որովհետև ապակա ներդրողները պետք է հասկանան, որ մենք էլ ենք այդ ուղով գնում, որովհետև սա մասսայական ներդրում ենթադրող նախաձեռնություն է, ես տենց եմ հասկանում։ Այստեղ պարոն Գրիգորյանի միտքը ավելի բարձրաբանվեց, ինչ ասում փոխվարչապետը, եթե ավելի բարձ ասեմ, ասում է հարգելի ընկերություն, եթե հանկարծ նույնիսկ ֆինանսական ներդրման կարիք ունենաք, կառավարություն չկա, կգնաք բորսա եւ բորսայում կապացուցեք ձեր մեր ընկերության մրցունակություն, կարծում եմ ճիշտ տրամաբանություն է եւ հույս ունեմ պարոն Փափազյան, որ նաեւ ձեր եւ մեր գործընկերների մոտ այս տրամաբանության հետ կապված արդեն հաստատեցիք, որ առարկություն չկա։